Պարոն Մարզպետ, կորոնավիրուսի համավարակով պայմանավորված ինչ պատկեր ունեք Մարզում? Վերջին օրերին բավականին կայուն վիճակ է, օրական մեր թեստավորումների թիվը շուրջ 30 է, մենք ես պահին ունենք փաստացի 133 վարակակիր, որոնցից 26-ը գտնվում են բժշկական հաստատություններում։ Ընդհանուր վարկականոնների առումով բավականին դրական վիճակ է, այսինքն ընդհանուր առմամբ ես կարող եմ արձանագրել, որ մեծամասամբ մարդիկ պահպանում են վարկականոնները, առավելագույն հսկողություն ենք ապահովում հատկապես սպասարկման կազմակերպությունների իրականացող միջոցառումների նկատմամբ, փորձում ենք դրանք հասցնել զրոյի, եթե պարտադրված միջոցառում չէ, ապա մենք փորձում ենք հասցնել զրոյի։ Մեր մոտ լրացուցիչ ծանրաբեռնվածություն կա այն առումով, որ տարածաշրջանը նաև տուրիստական գոտի է և հատկապես ոչ աշխատանքային օրերին մեծ քանակությամբ հյուրեր ենք ունենում, դա այդ օրերին ուղղակի լրացուցիչ ավելանում է մեր մոնիտորինգային ծանրաբեռնվածությունը։ Այս պայմաններությամբ մենք ունեցել ենք 8 մահացության դեպքեր, և ինչ վերաբերում է ծանր դեպքերին, երեկվա դրությամբ ինտենսիվ թերապիայում մենք ունեինք 3 հոգի։ Հիվանդանոցային պատումների հետ կապված, պայքարի հետ կապված ողոքյալիք էր բարձրացել ձեր մարզում, ինչ քրեական գործեր են հարուցվել այդ առումով և ինչ իրավիճակ կա։ Իրականում վերջին 1 տարվա ընթացքում մենք բավականին խիստ ծանրաբեռնված են եղել այդ աշխատանքով, և ոչ միայն շրջակա միջավայրի նախարարության և Հայանտարի ուժերով, այլև ես կասեի հատկապես ուժային կառույցների և հատկապես ոստիկանության ուժերով մենք կարող ենք արձանագրել միանշանակ, որ անտարհատումները Մասայական, Տավուշի մարզում այլևս վերացած են, և գոյություն ունեցող ոչ օրինական դեպքերը, որոնք որ տեղի են ունենում անտառում, հիմնականում հայտնաբերվում են և համապատասխան ընթացք են ստանում։ Ըստ էության մենք խոսում ենք նրա մասին, որ առնվազն 99%-ով կրճատվել են անտարհատման դեպքերը Տավուշի մարզում, և դա և պետական կառույցներ և նաև հանրային հսկողության արդյունք է։ Ասեմ ձեզ, որ հատկապես վերջին շրջանում շատ մեծացել է հանրային հսկողությունը և համայնքների և բնակիչների և նաև տարբեր հասարակական կազմակերպությունների կողմից, ովքեր ուղղակի հանրային հսկողություն են իրականացնում այդ տարածքներում, և դրան նպաստում են նաև անտարային գոտիներում տուրիստական ենթակառուցվածքների զարգացումը, որտեվ այսպիսի կազմակերպությունները ուղղակիորեն իրականացնում են նաև անտառ պաշտպանություն։ Ես համոզված եմ, որ անտառի վերականգնման ուղղված աշխատանքները առաջիկայում շատ ավելի մեծ թափ կստանան, և առաջիկա տարիներին մենք էական փոփոխություն կունենանք մեր անտառային բալանսի մեջ։ Անտառային տարածքների ապօրինի օտարման այսպես դեպքեր բացահայտվել են, այդպիսի տեղեկատվության տիրապետում եք, այսինքն մարզպետարանը փոխանցել է իրավական։ Ուրեմն դա մարզպետարանի գործառույթը չի, գիտեք, նաև եղել են հնչեղ հրապարակումներ, հատկապես Դիլիջանի տարածքի հետ կապված եղել են հրապարակումներ, և ավելի լավ է այդ մենք դուք հիմք ընդունեք քնչական ծառայության և դատախարության հրապարակումները։ Հայանտարի կադրային քաղաքականությունից գոհեք, պարոն Չուբանյան, որովհետև տեղեկություններ կան առայն, որ նախկին իշխանությունների ժամանակ շատ լավ համագործակցած անտառապահները այժմ էլ նշանակվում են ոչ պակաս կարևոր պաշտոնների, բաժնի տարածաշրջանի ղեկավարների և այլն։ Ես գտնում եմ, որ Հայանտարի և Հայանտարի մասնաճյուղերի կադրային քաղաքականության մեջ պետք է արմատական փոփոխություն լինի, և 100%-ով պետք է ամբողջ անձնակազմը փոխվի, որովհետև այո, ճիշտ է, նախորդ շրջանում փոխկապակցված են եղել Հայանտարի աշխատակիցները և կրիմինալ կառույցների հետ, և այն ուժային կառույցների հետ, որոնք հովանավորել են անտարհատումը, այդ պատճառով այդտեղ փոփոխությունները պետք է արմատական լինեն։ Դրա համար պետք է համապատասխան օրենսդրական հիմքեր ստեղծվեն, որտեղ բնականաբար այդ մարդիկ աշխատում են իրենց աշխատանքային պայմանագրի հիման վրա, և այս աշխատանքային փոխհարաբերությունները, այսինքն աշխատանքային օրենսդրությունը թույլ չի տալիս, որպեսզի ուղղակիորեն այդ մարդկանց ազատեն աշխատանքից, բայց ես այն կարծիքին եմ, որ դրա կարիքը կա, և որպես պոտենցիալ այն մարդկանց, ովքեր կարող են զբաղեցնել իրենց դերը, կարող են լինել, օրինակ, ուժային կառույցներից զորացրված կամ թոշակի անցած
նախքին սպաները։ Պարոն Չոբանյան, առաջարկ եղավ, որպեսզի մարզային հիվանդանոցների ներուժը ևս օգտագործվի կորոնավիրուսի վարակի դեմ պայքարելու, այս մասով Տավուշի մարզը ինչ ներուժ ունի, քննարկում ունեցել եք։ Այո, մենք ընդամենը 3 բացեցինք Տավուշի մարզում առաջին բժշկական հաստատությունը, որը պետք է սպահվի կորոնավիրուսով հիվանդների բուժմամբ, դա Դիլիջանի Իրվին բժշկական կենտրոնն է, որը կսպասարկի 50 հոգի ստացիոնար ծառայության մեջ և 5 հոգի վերականգնողական ծառայության մեջ։ Այսինքն ռեանիմացիոն։ Այո, և 5 ռեանիմացիոն ծառայությունում ևս կունենանք մենք պացիենտներ, և ես համոզված եմ, որ այնտեղ բացեր որակի ծառայություն կմատուցի, որտեվ եթե տեղյակ չեք, Իրվինգը, այսինքն նույն ցանցում է, որտեղ նայրի բժշկական կենտրոնն է, եւ երևունի բժշկական կենտրոնն է։ Նմանատիպ ծառայություններ մատուցելու ժամանակ ամենակարևոր հանգամանքը մասնագետների առկայությունն է, եւ այդ ցանցի մեջ դինելը կապահովի, որպեսզի անհրաժեշտ մասնագետները ապահովեն Երևանի երևելի բժշկական կենտրոնը։ Ուրեմն այս պահի դրությամբ մենք ունենք 133 վարակագիր, 26 հոգի գտնվում են բժշկական հաստատություններում, մեկուսացվածների թիվը շուրջ 600 է։ Խոսոր օջախներ ունեք գործարանային եւ այլն, բացի այդ։ Մենք ունեցել ենք Բերդում Տավուշ տեքստիլը, և անմիջապես իրականացվել է մասսայական թեստավորում, վարակվածները այսպես իզոլացվել են, և դրանից հետո էական փոփոխություն Տավուշ տեքստիլում չունեն, գործարանը աշխատում է իր բնականոն հունով։ Ո՞նց արտադրամասերում Տավուշ տեքստիլի դեպքեր չեն գրանցվել։ Ոչ, դեպքերը գրանցվել են մինչև հիմա միայն ձեռնոցների արտադրամասում։ Դուք ասում եք, կարողանուք վերահսկել, որտիսի մարզում մասսայական միջոցառումներ չի իրականացվեն։ Ես կարծում եմ, կարողանում ենք վերահսկենք, և այստեղ պետք է շնորհակալական խոսք ասենք նաև համայնքապետերին կամ համայնքապետարաններին, համայնքային ծառայություններին և ոստիկանությանը։ Արցանագրությունների վիճակագրություն ունեք, քանի արցանագրությունների վիճակագրություն խախտման, քանի արցանագրություն։ Ոչ, հայտարարություն եղել է ոստիկանության կողմից, ավելի լավ է դուք ինքդ ընդունեք այդ թվերը։ Համանամեր համայնքներում որքան է արտադրվում օրական, արդյոք այն այսպես սպասելիքները, որ կան այդ առումով արդարացվեցին, և այսինքն պահանջարկը որքան է պահանջարկում։ Ես ասեմ, որ ավելի քան արդարացվեցին, մենք ամսական արտադրում ենք մոտավորապես 10 միլիոն դիմակ, դիմակների մասին, չէ՞ խոսքը։ Արտադրում ենք 10 միլիոն դիմակ, շուտով Հայաստան կներկվի ևս 2 հոսակեցեր, որոնք կգտնապատկեն արտադրական ծավալները։ Պարոն Չոբանյան, դուք լուրջ պլաններ ունեիք ቱրիզմի զարգացման հետ կապված Տավուշի մարզում, բայց հաշվի առնելով, որ կորոնավիրուսը ամենաշատը հարվածել է այդ ոլորտին, խաչեք քաշել այդ ծրագրերի վրա, որտեվ անտարային ինչ-որ հատապտուղների հավաքման, չէ՞, ներդրման այդպիսի ծրագրեր։ Ես կարծում եմ, այն հանգամանքը, որ մեր տարածաշրջանը հատկապես առանձնանում է բնության վրա հիմնված ቱրիզմի առումով, այս առումով նույնիսկ առավելություն է նմանատիպ իրավիճակում, ես կիսում եմ այն կարծիքը, որ համավարակի հետ կապված, ուրեմն մարտահրավերները մեծացնելու են ներքին ቱրիզմի ծավալները, և մենք այս օրերին արդեն զգում ենք դա։ Նախորդ ոչ աշխատանքային օրերին, 2 ոչ աշխատանքային օրերին, այսինքն դա մայիսի 28-ի հետ կապված, գիտեք, 4 օրյակ էր ոչ աշխատանքային, այդ օրերին մենք ունեցել ենք այնքան տուրիստներ, զբոսաշրջիկներ Դիլիջանում, որքան որպես կանոն լինում է ամառվա ամենապիկային սեզոնում։ Այսինքն սա նշանակում է, որ իսկապես տարածաշրջանը ներքին ቱրիզմի զարգացման հնարավորություն ունի այսօր ևս, համավարակի պայմաններում ևս, և մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի կազմակերպությունները, իրենց վարքականները, իրենց կառավարման համակարգերը, այդ թվում սանիտարական մաքրումը և այլն և այլն, ապահովեն և կազմակերպեն այնպես, որ դա ոչ թե լրացուցիչ վտանգներ առաջացնի, այլ կանխարգելման նշանակություն ունենա։ Ինչ նկատի ունեմ, ես կարծում եմ, որ ներկա իրավիճակում, երբ որ մենք օբյեկտիվորեն և բնական եղանակով ապրում ենք համավարակի հետ, շատ կարևոր է յուրաքանչյուր մարդու իմունիտետը, առողջությունը, և նույնիսկ ինչ որտեղ գնալ բնության գրկում հանգստանալ, կազդուրվել մեր քաղաքացիներին անհրաժեշտ է։ Դրա համար մենք այսպես հատուկ
կանխարգելիչ կամ խոչընդոտող միջոցառումներ չենք անում, որպեսզի մեր քաղաքացիները, հատկապես մայրաքաղաք Երևանից, ոչ աշխատանքային օրին գոնե հնարավորություն ունենան օդափոխվել։ Դուք կարծում եք, որ հայանտարի աշխատանքից կադրային դողչեք, վերակողման անհրաժեշտություն եք տեսնում, զուգահեռ նշում եք նաև, որ մեծածավալ չափի ծառահատման դեպքեր այս պահին չեն գրանցվում։ Ինչով է պայմանավորված, որ այդ դեպքում փոփոխության անհրաժեշտությունն է դեպքում չափերը ծավալարում։ Ես կարծում եմ, որ օր առաջ մենք պետք է անտառ պահպանման գործառույթները համենք ընդհանրապես ոստիկանության գործառույթներից։ Այսինքն ոստիկանությունը այսօր մասնակցում է անտառ պաշտպանությանը այն պատճառով, որովհետև հայանտարը դեռևս չի կարողանում իուժի չէ իր ռեսուրսներով ապահովելու դա։ Հավանում մարդիկ զրկված էին տարական բնակության պայմաններից, կոյուղի չունեն, այնտեղ գազի ջրի խնդիր կար, ինչ վիճակ է հիմա։ Ուրեմն մեր բնակավայրերի մեծ մասում կոյուղի չկա, գիտեք, որ հիմնականում հատկապես գյուղական բնակավայրերի մասին է խոսքը, իհարկե, մասնավորապես գյուղական բնակավայրերի մասին է խոսքը, ոչ միայն բարեկամավանում, այլև այլ գյուղերում, բարեկամավանում մենք ունենք խմելու ջրի խնդիր, իհարկե վերջերս հնարավորության սահմաններում դա կարգավորեցինք, բայց բանը նրանում է, որ հատկապես անցած 2 տարիներին կլիմայական փոփոխությունների հետ կապված էապես իջել են ջրի ծավալները մեր տարածաշրջանում, և հիմա մենք փորձում ենք ինքնահոս ջրի աղբյուրների փոխարեն նոր ուսումնասիրություններ կատարենք ստորյակյա ջրերի օգտագործման հետ կապված, և այս պահին ունենք շուրջ 1.5 միլիարդ դրամ գնահատված ուրեմն խմելու ջրի ծրագրեր, որոնք որ կարծում եմ կհավասարակշռեն մարզի բոլոր բնակավայրերի խմելու ջրի հարցերը։ Բարեկամաբանը մեր ամենաճնշված գյուղերից է, ամենափոքր գյուղերից է, մենք փորձում ենք հատուկ ուշադրություն ցուցաբերել բարեկամաբանի վրա, կան մի քանի նախաձեռնություններ փոքրիկ գրանտային ծրագրերով, աջակցության ծրագրերով կոնկրետ բարեկամաբանում, ես հուսով եմ, որ մենք առաջիկայում որևէ փոփոխություն, ինչ-որ փոփոխություն կարող ենք անել այդ առումով, ասեմ նաև, որ մենք հետաքրքրված ենք առավել ակտիվ ծրագրերի իրականացմամբ, մասնավորապես մենք օրինակ դրամադրում ենք տնկիներ, որպեսզի գյուղացիները մշակեն, մենք փորձում ենք այնուամենայնիվ ջրային համակարգերը բարելավենք, մենք ծրագիր ունենք մասնավորապես կրթական դպրոցի բարելավման հետ կապված, որովհետև փոքր աշակերտներ, փոքր թվականակով աշակերտներ ունեցող դպրոցները գործող ստանդարտ իրավիճակում մրցունակ չեն, այնտեղ բարեկամանում այս պայդրությամբ, այսինքն տարեվերջին գոնե մենք ունեինք 17 աշակերտ, այսինքն այսպիսի իրավիճակ էր, ասեմ ձեզ, որ այստեղ օգնության է գալիս առցանց կրթությունը, որի մենք անցանք, այսպես ասեմ, ստիպված, հա, բայց կարծում եմ, որ սա շատ հետաքրքիր հնարավորություն է շարունակելու դեպքում փոքր գյուղերում և փոքր դպրոցներում կրթության որակը հավուր պատշաճի պահելու համար։ Շնորհակալություն։